Ողջույն, այսօր ես ձեզ կներկայացնեմ տիեզերքի համար 1 տարի մասին, ջրածնի մասին։ Տիեզերքի հիմնական նյութը ջրածինն է։ Աստղերի վրա ընթացող ջրածնի ատոմների փոխարկումը մի այլ տարի հելիումի ուղեկցվում է հսկայական քանակով ջերմության և լույսի անջատումով։ Նման միջուկային գործընթացներ են տեղի ունենում Արեգակի մեզ առավել մոտ գտնվող աստղի վրա։ Առանց նշված փոխարկման կյանքն անհնար կլիներ երկրի վրա։ Քիմիական տարինշանը H, պարզնյութը H2, որն առաջանում է այլ տարի ատոմներից, ունե նույն անվանումը՝ ջրածին։ Ջրածինը ոչ մետաղ է։ Ֆրանսիացի մեծ քիմիկոս Անտուան Լավուազենը 1787 թվականին նրան տվել հիդրոգեն լատիներեն անունը հիդրոջուր և գենես ծնող ջրածին։ Ջրածինը ամենաթեթև և ամենափոքր քիմիական տարրն է։ Հարաբերական ատոմային զանգվածը 2։ Ջրածինը պարբերական համակարգի առաջին տարրն է։ Կարգաթիվը 1 գտնվում է առաջին պարբերությունում, առաջին խմբի գլխավոր ենթախմբում։ Երբեմն ջրածնի նշանը փակագծերի մեջ տեղադրում են նաև 7-րդ խմբում, ընդգծելու համար, որ ջրածինը և հալոգենները որոշ քիմիական հատկությունների նմանություններ ունեն։ Ջրածին տարր պարունակող ցանկացած միացություն, ջուր, ածխաջրածին, սպիրտ կամ ամինաթթու պարունակում է ջրածնի 2 իզոտոպ, որոնք ունեն առանձին անուններ՝ 99.98% պրոտիում և դեյտրիում։ Արևի վրա կատարվող միջուկային ռեակցիաներում կարևոր դեր է խաղում ջրածնի նաև 3-րդ իզոտոպը՝ տրիտիումը։ Վերջինս, ի տարբերություն պրոտիումի և դեյտրիումի, ռադիոակտիվ է, կարող է ինքնաբերաբար քայքայվել։ Միջուկի լիցքը +1 է, պրոտոնների թիվը միջուկում 1, էլեկտրոնների թիվն ատոմում 1 է, էլեկտրոնային շերտերի թիվը 1։ Քանի որ ջրածին ունի 1 էլեկտրոն, կարող է առաջացնել միայն 1 կապ, այսինքն ջրածին տարրը, ինչպես H2-ի մոլեկուլում, այնպես էլ մյուս բոլոր միացություններում ցուցաբերում է 1-ի հավասար վալենտականություն և առաջացնում է միայն 1 էլեկտրոնային զույգ օրինակ։ Ջրածնի օքսիդացման աստիճանը ոչ մետաղների հետ կազմված է միացություններում, հիմնականում +1 է։ Ջրածնի ատոմը կարող է տալ 1 էլեկտրոն և ձեռք բերել +1 լիցք։ Մետաղների հետ առաջացած միացություններում, հիդրիդներում ջրածինը ցուցաբերում է -1-ի հավասար օքսիդացման աստիճան։ Մինչև 17-րդ դարը հավանական է, որ բազմաթիվ հետազոտողներ են գործ ունեցել ջրածնի հետ, առանց կռահելու, որ իրենց կողմից ստացված գազը, որն անվանում էր այրվող օդ, որևէ կապ ունի ջրի հետ։ Առաջին այն պարզել է անգլիացի մեծ գիտնական Հենրի Քավենդիշը 1776 թվականին։ Նա բազմակողմանիորեն հետազոտել է այրվող օդը և համոզվել է, որ այն օդ չէ, այլ ինչ-որ հատուկ գազ։ Քավենդիշը կշռել է այդ գազը և որոշել, որ այն օդից թեթև է, մոտ 15 անգամ, այրել է այրվող օդը, թթվածնում, գտել թթվածնի և այդ գազի փոխազդող ծավալները և ցույց տվել, որ այրման հետևանքով ստացվում է ջուր։ Ջրածնի ֆիզիկական հատկությունները։ Ջրածինն անգույն, անհոտ և անհամ գազ է։ Ջրածին ամենաթեթև գազն է, հելիումից թեթև է 2 անգամ, իսկ օդից 14.5 անգամ։ Ջրում գործնականում չի լուծվում, 20 աստիճանում 100 լիտր ջրում լուծվում է ընդամենը 2 լիտր ջրածին։ Հեղուկանում է շատ ցածր ջերմաստիճանում՝ -253 աստիճանում։ Ջրածնի քիմիական հատկությունները։ Սովորական պայմաններում մոլեկուլային ջրածինը համեմատաբար քիչ ակտիվ է, անմիջականորեն միանում է միայն ֆտորին, իսկ քլորին լույսի ազդեցության տակ, սակայն տաքացնելիս այն փոխազդում է բազմաթիվ քիմիական տարրերի հետ։ Ջրածինը փոխազդում է և պարզ, և բարդ նյութերի հետ։ Այսինքն փոխազդում է մետաղների, ոչ մետաղների հետ, մետաղների օքսիդների հետ։ Ջրածնի կիրառությունը։ Ջրածին ունի գործնական մեծ կիրառություն։ Արտադրվող ջրածնի 50%-ից ավելին ծախսվում է նավթի վերամշակման համար։ Արտադրվող ջրածնի 25%-ը օգտագործվում է ամոնիակի սինթեզում, որը քիմիական արդյունաբերության կարևորագույն նյութերից մեկն է։
Մեծ քանակներով ջրածին է ծախսվում քլորաջրածին սինթեզելու և աղաթթու ստանալու համար։ Ջրածնի և թթվածնի խառնուրդի այրումն օգտագործվում է հրթիռային շարժիչներում, տիեզերք թռչող սարքերում։ Ջրածինը կիրառվում է նաև մետաղների եռակցման սարքերում։ Ջրածնաթթվածային բոցի ջերմաստիճանը հասնում է մինչև 3000 աստիճան, իսկ հատուկ այրիչներում բոցի ջերմաստիճանը կարող է բարձրանալ մինչև 4000 աստիճան։ Ջրածինը կիրառվում է նաև օքսիդներից մետաղների ստացման համար։ Ջրածին օգտագործվում է նաև բուսական յուղերից մարգարին ստանալու համար։ Ջրածինը բնության մեջ։ Արեգակ աստղի զանգվածի կեսից ավելին ջրածինն է, իսկ արեգակնային համակարգի ամենամեծ մոլորակը Յուպիտերը համարյա լրիվ կազմված է ջրածին քիմիական տարրից։ Ցածր ջերմաստիճան և շատ բարձր ճնշման պատճառով ջրածին այդ մոլորակի վրա գտնվում է պինդ վիճակում։ Ջրածնից են կազմված նաև Սատուրնը և Ուրան մոլորակների մթնոլորտները։ Տիեզերքում իշխում են երկու տարր՝ ջրածինը և հելիումը։ Հաշվարկված է, որ ջրածին բաժինը ընկնում տիեզերքի զանգվածի 75%, իսկ հելիումինը 23%։ Պարզ նյութի ձևով ջրածինը հանդիպում է Երկրի վրա շատ քիչ քանակով, միայն հրաբխային և որոշ այլ բնական գազերում։ Երկրագնդի կեղևում ջրածինը գտնվում է բացառապես միացությունների ձևով։ Ջրածին տարրը թեև կազմում է Երկրի կեղևի զանգվածի ընդամենը 1%, սակայն ատոմների թվով գրավում է երկրորդ տեղը թթվածնից հետո։ Երկրագնդի կեղևում յուրաքանչյուր 100 ատոմից 17-ը ջրածինն է։ Մեզ հայտնի է, որ Երկրի վրա ամենատարածված նյութը ջուրն է, որի 11%-ը ըստ զանգվածի ջրածին տարրն է։ Ջրածին կա նաև նավթի բաղադրության մեջ, որը գազային, հեղուկ և պինդ ածխաջրածինների խառնուրդ է, իսկ Երկրի ընդերքում բնական գազի և նավթի զգալի պաշարներ կան։ Ջրածին պարունակում են բոլոր բույսերը, մրգերը, բանջարեղենները, թթուները։ Կենդանի օրգանիզմները նույնպես պարունակում են ջրածին։ Այն մտնում է կենսականորեն շատ կարևոր նյութերի սպիտակուցների ճարպերի ածխաջրերի մոլեկուլների բաղադրության մեջ։ Ցտեսություն։ Ձեզ հետ է միջին դպրոցի 8-3 դասարանի սովորող Մարիաննա Մանուկյանը։